շատ կուզենայի կիսվել ձեզ հետ, թե ոնց ալի, ընդ թե ինչպես է ստացվել ինձ մոտ, որ որոշել եմ շարունակել բուժումը և միջև վերջ գնալ։ Գիտեք, երբ սկսում ես բուժումը և առաջի երեք ամիսն է լինում, առաջի երեք ամիսը անցնելուց հետո արդեն սկսում ես հասկանալ, որ կարող ես։ Ամենասկզբից պետք է տրամադրել այնպես, որ կարող ես, կարող եմ անցնել այս երեք ամիսը, դժվարությամբ ստիպելով կողմնակի ազդեցություններին դիմանալով։ Երեք ամսից հետո ես ուրախացա, մտածեցի, ինձ մոտ ստացվեց, երեք ամիս անցա, ուրեմն ևս երեքը կարող եմ անցնել, իսկ երբ որ անցնեմ ևս երեքը, արդեն կլինի 6 ամիս, իսկ դա նշանակում է, որ ես տարի և տարվա կեսը արդեն բուժված կլինեմ. 6 ամիս, ևս 6 ամիս, և դա արդեն ստացվեց 1 տարի. Իսկ երբ որ բուժման 1 տարին անցնում է, արդեն մտածում ես, ինչպես կարող եմ ես հրաժարվել բուժումից, երբ որ այսքան դժվարություններ հաղթահարել եմ և 1 տարի արդեն անցել եմ։ Ինձ մնում է ընդամենը 1 տարի, ինչպես կարող եմ այս ամենը թողել, զրոյացնել և հրաժարվել։ Այս դեպքում արդեն սկսեցի գնահատել իմ անցած 1 տարվա ճանապարհը և շարունակեցի. Այսօր արդեն 1 տարի 8 ամիս է, ինչ բուժվում եմ, և ինձ մնացել է ընդամենը 2 ամիս բուժվելու։ Ուզում եմ, որ իմ պատմությունը և այս հաղորդագրությունը, որը ուղում եմ ձեզ, ձեզ համար ոգևորիչ լինի, այն մարդկանց համար, ովքեր նոր են ուզում սկսել բուժումը, և այն մարդկանց համար, ովքեր գտնվում են բուժման ընթացքում։ Բոլորիդ հաջողություն եմ մաղթում, առողջություն, վստահ եմ, համոզված եմ, որ բոլորը կարող են անցնել այս ճանապարհով։ Շատ եմ ուզում, որ իմ պատմությունը մնա որպես օրինակ, և եթե այն ինչ որ գոնե 1 անձի կարողանա ոգևորել և գոնե 1 անձի համար դառնա օրինակ այս ճանապարհով գնալու, ուրեմն ես ինձ իսկապես հաղթող եմ համարում։